Եվ այսպես ուշադրությունը արդեն իսկ պարզ է, թե ինչպես է ընկել շուշին։ Այս տեսանյութը խորհուրդ է տրվում դիտել մինչև վերջ։ Վարկածները պատտվում էին այն մասին, որ շուշին հանձնվել է, շուշին վաճառել են, շուշիի վրա արձակում չի եղել, շուշին հենց այնպես թողել են թուրքին և հետ քաշվել։ Այն որ շուշիից արդեն 300 հայ զինվորի մարմին են դուրս բերել, սա փաստում է միայն այն բանի մասին, որ շուշիում մարտեր են ընթացել և կատաղի մարտեր։ Շուշիի վրա հարձակումը համարում էին անհնարին, որովհետև շուշին ունի բարձր դիրք և շուշին ժայռերի գլխին է։ Ադրբեջանցիների համար այդտեղ հասնելը անիրական էր։ Ադրբեջանցիները այսօր ի գիտություն ձեզ կռվում են նորագույն զենքերով, այլ ոչ թե հրանոթներով և սրերով, ինչպես որ եղերն էին իրականացնում 15 թվին։ Այն հարվածը, որը եղավ Սուրբ Ղազաչեցոնցին, այդ հարվածը եղավ ինքնաթիռներով ռազմական, որը ղեկավարվում էր Թուրքիայի կողմից։ Շուշիի վրա հարձակումը եղել է լրիվ օթային կռիվ, և Շուշին հարձակմանը ենթարկվել ամենապրոֆեսիոնալ խմբերի կողմից, որոնք բերվել էին Թուրքիայից։ Սկզբում մի քանի դիվերսիոն խմբեր են ներթափանցել Շուշի, տեղակայվել և կռվել են մեր հայ զինվորների դեմ։ Հետո այդ խմբերը շատացել են, հետո օգնություն է եկել վերևից, և հնչում է հարց, ինչպես հանձնվեց Շուշին։ Շուշին հանձնվեց այո մեր խայտառակ պարտությունից։ Շուշիում մարտեր են ընթացել, միգուցե գեներալներ են սխալ հրամաններ արձակել, դա մենք չգիտենք, թող դա պարզի ռազմական ոստիկանությունը, միգուցե այնտեղից փախուստի են դիմել զինվորները կամ զինվորականները, միգուցե անսարքություն է եղել որևէ կարևոր զենքերի, միգուցե մի բան այն չի եղել, այս ամեն ինչը պետք է պարզի ռազմական ոստիկանություն է, բայց այն փաստը, որ Շուշիում տեղի ունեցել շատ մեծ կռիվ Շուշիի համար, սա անշրջելի է, երբ արդեն իսկ Շուշից հանվել է 300 հայ զինվորի մարմին, փառք նրանց հիշատակին, նրանք պայքարել են Շուշիի համար։ Հիմա պետք է հասկանալ, որ եթե հասել են արդեն Շուշի, երբ Արայք Հարությունյանը ասում էր 5 կիլոմետր է մնացել, որ մտնեն Շուշի, և այս ժողովուրդը, որը այսօր հրապարակում ցույցեր է անում, չէր հասկանում, որ այդ 5 կիլոմետրը իրականում շատ մոտ է, ուրեմն այն ժամանակ պետք է հասկանայինք մի բան, որ եկել հասել են Շուշիի դարպասներ, ուրեմն 100,000 զոհել տան, միևնույն է մտնելու են Շուշի։ Հաղթում է այն բանակը, որի համար նշանակություն չունի զոհերի թիվը, և տարբեր քաղաքական խմբակցությունների կողմից, որ ասվում է Շուշին ծախին, Շուշին նվիրեցին, նրանք այնքան անբարոյականներ են, որ Շուշիում կռիվ տված մեր հերոս տղաների թափած այժունը անարգում են։ Այս սրանց նմաններին պետք է տանենք, գցենք կռվի բերան, որ հասկանային, թե ինչ են դուրս տալիս։ Լավ, ինչքան մարդ պետքա զոհվեր, միևնույնը Շուշին գրավելու էին, Շուշիի համար իրենք 50,000-անոց զորք էին բերել, որովհետև ճնշումը Շուշիի դեմ և ընդհանրապես գծի ողջ երկայնքով ճնշումը եղել է անհամեմատ, սարսափելի մեծ։ Պետքա 1000 հոգի զոհվեր Շուշիի համար, 2000, 3000, ինչքան, երբ հասել է ժամանակը ու գիտակցել են, որ ոչ, չեն կարողանում պահել, այդ ժամանակ էլ Շուշին ընկել է։ Եվ կռիվը Շուշիով չէր սկսվում և Շուշիով չէր ավարտվում, ուղղակի այստեղ չգիտենք ինչու Շուշին են ասոցացնում։ Շրպան գծի ողջ երկայնքով տեղի է ունեցել սարսափելի ծանր պատերազմը։ Ոչ միայն Շուշին, այլ մնացած բոլոր տարածքներն էլ կարևոր էին։ Հայկական բանակը չէր կարող մնացած տարածքների պաշտպանությունը թողնել կամ թուլացնել Շուշին պաշտպանելու համար։ Կռիվը եկել և հասել է այն մակարդակի, որ անգամ այդ տարբերակով էլ անհնար է պահել Շուշին։ Ինչպես որ անհնար է եղել պահել Ստեփանակերտը և մնացած տարածքները այսօր, որ այդ ստորագրության շնորհիվ մերն են։ Պետք է հասկանալ մի բան, որ Նիկոլ Փաշինյանը այսօր ինքը իրեն դարձրեց ազգի դավաճան, իհարկե որ չի հասկանում ընդհանրապես, թե ինչ է կատարվել, նա կարող է Փաշինյանին դավաճան համարել, բայց Փաշինյանը իրեն կպցրեց այդ պիտակը ինչ որ մասայի կողմից, որ փրկի զինվորների կյանք, որ փրկի Ստեփանակերտը և
հարակից այն բնակավայրերը, որոնք մեր հսկողության տակ անցան, որ Ռուսաստանը պահի գոնե այդ տարածքները։ Ընդհանրապես Հայաստանի սահմաններից էր սկսելու Ադրբեջանը և չէր լինելու Ստեփանակերտը այսօր Կանգուն, եթե Նիկոլ Փաշինյանը գնար այլ ճանապարով։ Այսօր ինքը իր սեփական անձը զոհեց հանուն նրա ինչ որ ունենք, իսկ Շուշիում կատարվածը եղել է շատ սարսափելի, շատ մեծ պատերազմ է եղել Շուշիի համար։ Այս փոքրիկ ժողովրդից ինչքան կարող ենք ավել զոհ տալ, պետք է ուղղակի տրամաբանել ու հասկանալ, այդ որ ասում եք Արցախը տվեցինք, կարողա մենք ամենահզոր բանակն ունենք, թուրքերն եկան Արցախը վերցրեցին, ոչինչ չարեցինք, մեր բանակը հզոր էր իր չափով, բայց սահմանափակ էր, իսկ թշնամին սահմանափակ էր։ Եվ այսպես Ադրբեջանում հանրությունը բաժանվել է երկու մասի և սենսացիոն իրադարձություն է կատարվել, այս տեսանյութը խորհուրդ է տրվում դիտել մինչև վերջ։ Ադրբեջանում ցուցարարներ են հավաքվել, որոնք պահանջում են Ալիևի շարունակել պատերազմը և ընդհանրապես ողջ Ղարաբաղը գրավեն և վերցնեն հայերի ձեռքից, ռուսներ այնտեղ գործ չունեն, այսպես են իրենց բողոքի ձայնը բարձրացնում այլ ադրբեջանցիները։ Ալիևի շարասյունը անցնելով այդ բողոքի ակցիա իրականացնող մարդկանց կողքով, ըստ տարածված տեղեկությունների, Ալիևը մտածում է, որ սա իր գովասանքն են անում, իջնում մոտենում է ցուցարարներին և հազիվ են Ալիևին փրկում այդ ցուցարարների ձեռքից։ Ցուցարարները հարձակվում են Ալիևի վրա միանգամից գոռալով. «Արի այստեղ այդ դավաճան, դու ադրբեջանցիների հողը ծախեցիր ռուսների վրա»։ Ալիևի թիկնազորը միանգամից ասում է գործողությունների և այդ ցուցարարները ձերբակալվում են, մնացածներին այնքան են ծեծում, որ նրանց դիմագծերը կորչում է երեսների վրայից, բայց Ադրբեջանում կրքերը շարունակվում են լարված մնալ, սպասվում են բողոքի մեծ ակցիաներ, սպասվում են Ալիևի ուղղությամբ հարձակումներ, Ալիևը ըստ ադրբեջանցիների Ղարաբաղը ծախել է ռուսների վրա և շուտով մնացած տարածքներն էլ ծախելու է, իսկ հարց թե ռուսների ինչին էր պետք Ղարաբաղը, ասում են Ալիևը պետական դավաճան է և Ղարաբաղն էլ ռուսներին պետք էր այդտեղ ռազմաբազաներ ունենալու համար, որը կգործեր ընդդեմ Թուրքիայի և ընդդեմ Ադրբեջանի։ իրականում Ռուսաստանին այո շատ էր պետք այդտեղ տեղակայվելը, որտեղ կա Ադրբեջան, որտեղ կա Իրան և որտեղ կա Թուրքիա, և Ռուսաստանը արդեն ունի մեխանիզմներ զսպելու Թուրքիային, Ադրբեջանին և իհարկե ռուս-իրանական հարաբերություններին նայելով, Ռուսաստանը ունի հնարավորություն օգնել Իրանին և Իրանի հետ համագործակցություն սկսել, որովհետև շուտով, ինչպես տեղյակ ենք, ուզում են Իրանի դեմ հարձակումներ սկսեն ահաբեկչական խմբավորումները, որոնք ղեկավարվում են Թուրքիայի կողմից, և Ռուսաստանը արդեն Իրանին կարող է աջակցել միասին ջարդել ահաբեկիչներին։